Ռոբերտը իրան լավ ցույց է տվել, Սամվելն էլ եթե լավ անող էր, թող աներ վախտին։ Պետք է անպայման դառնա վարչապետ նոր ազգի մասին մտածի։ Բայց Քոչարյանը ասում է ինքը կարող է երկիրը այս վիճակից հանել։ Քոչարյանը հանել է էլի մի պահ, մի 10 տարի հանեց երկիրը խորացնելով։ Իսկ առողջապահական ապահովագրության մասին ինչ կարծիք ունեք, դուք օգտվում եք, չէ՞։ Ես դեռ չեմ օգտվել, բայց նորմալ բան է։ Ես չեմ ասում, որ մենակ Նիկոլը կարար աներ դա։ Բոլորն էլ կարային անեն, չէին արել։ Լավ բան է։ Իսկ թոշակների բարձրացումը բավարար է։ Նույնն է, չէ, չէ ասի, որ բավարար է, չէ։ Դա էլի քիչ է։ Այ եթե Քոչարյանը ժամանակին բարձրացրեր դեպի 60-50, նոր սրանք բարձրացնեին, նոր այն ժամանակ կասեի, որ բավարար է։ Իհարկե բավարար չի։ Քոչարյանի վախտը 13 թե 16 հազար էր նվազագույնը։ Հիմա 46 է, հիմա ո՞րն է լավը։ Պարզ չի։